Սիրելի իմ ժողովուրդ, մեր կուկուշը ուզում է շուշան։ Այս տարի մենք իհարկե խորհուրդ տվեցին, որ շուշանը շատ առողջարար է, շատ լավ, եւ մենք, տեսեք, ինչ ընտիր շուշան ենք խաշել, թեթև ենք խաշել, որպեսզի միկրոէլեմենտներն ու վիտամինները չգնան, եւ վրան լցնում ենք քունջութի յուղ։ Մի փոքր լցնելուց հետո մի քիչ աղ ենք անում, մի քիչ սև բիբար ենք անում եւ այն արդեն պատրաստ է օգտագործման։ Սիրելիներս, հաճույքով, ընտիր եւ կարելի է ասել բնական ընտիր սնունդ վերցնում ենք ընդամենը 1-2 հա լավաշի մեջ այսպես փաթաթում եւ ուտում, սիրելիներս։ Տեսնում եք մեր կուկուշը ոնց ախորժակից շատ լավ է, սիրեց շուշանը։ Ասեմ ձեզ, իմ շատ սիրելի ժողովուրդ, շատ առողջարար է քունջութի յուղը, օմեգայի հզոր քանակություն։ Օմեգան առողջարար է յուրաքանչյուր օրգան համակարգի համար։ Խոլեստերինը իջեցնում է, աղեստամոքսային տրակտի վիճակը լավացնում է, լյարդի ֆունկցիան կարգավորում է, սիրելիներս։ Քունջութի յուղը ունի նաև հակաուռուցքային, հակամիկրոբային, հակավիրուսային ազդեցություն, բարձրացնում է դիմադրողականությունը։ Եթե իհարկե որևիցե կանաչի կամ որևիցե ճաշատեսակ չունեք, ապա կարող եք ամեն առավոտյան հենց այսպես մեկ թեյի գդալ խմել քունջութի յուղ, որը ինքը իրենից, տեսեք, ինչ հրաշք գույն ունի, ինչ արտակարգ նոր քամված, եւ ամեն առավոտյան սոված վիճակով խմելուց հետո դուք պետք է սպասեք ընդամենը կես ժամ, կես ժամից հետո արդեն կարող եք եւ սուրճ խմել, եւ ինչ ուզենաք, պահում է, պահպանում է ձեր ստամոքսը, չի թույլ տալի, որ գործունեությունը խաթարվի։ Հաճախ խնդիր է լինում ստամոքսի վիճակի հետ, մանավանդ հիմա մեր ժամանակներում, որտեղ սնունդը մենք չարաշահում ենք, տարբեր տեսականիներ ենք օգտագործում, բերում է ստամոքսի եւ նաեւ ինչու չէ աղեստամոքսային տրակտի խանգարումների, որպեսզի ձեր ստամոքսը առողջ լինի։ Խմում եք քունջութի յուղ, իմ շատ սիրելի ժողովուրդ, որպեսզի ձեր եւ աղիները նորմալ աշխատեն, եւ ստամոքսը նորմալ լինի, առողջ, եւ ամենակարևորը օմեգայի հզոր քանակություն, էլ չեմ ասում վիտամին Է, տարբեր վիտամիններ, միկրոէլեմենտներ, որը հենց ձեր առողջության համար շատ կարևոր է։ Սիրելիներս, օգտագործեք քունջութի յուղ եւ օգտագործեք նաեւ այն, ինչը տալիս է ձեզ բնությունը։ Չէ՞ որ բնությունը ինքը հենց ձեր օգուտի համար է, որովհետեւ նրա մեջ կա, նրա կա, ծլում է, աճում է տարբեր եւ մրգեր, եւ բանջարեղեն, եւ խոտաբույսեր, որը հենց ձեր առողջության համար են կարգավորում։ Սիրելիներս, օգտագործեք քունջութի յուղ, որպեսզի լինեք միշտ առողջ։ Ուզում եք իմանաք որտեղից։ Իհարկե, ես գտնում եմ այն, եթե նոր քամված է, շատ առողջարար է։ Քամում եք, գնում եք իհարկե, անպայման զանգահարում եք Աննային, որի հեռախոսն է 098 326 406, զանգահարում եք նախօրոք, որպեսզի ձեզ ժամ նշանակի, եւ գնում եք նստում, քամում ձեր աչքի առաջ եւ տալիս է ձեզ։ Սիրում եմ ձեզ։